Ժողովուրդ ջան, մի քանի օր առաջ ես մի լուր լսեցի, որի մասին սկսեցի հետաքրքրվել, որը ճիշտ ասած փորձեցի ավելի հստակ եւ ճշգրիտ գոնե տեղեկությունների իմանալ, չնայած շատ բան չկարողացա իմանալ, բայց որ այն ինչ իմացա հավաստի է մասշտաբային առումով, դրանում ես արդեն վստահ եմ։ Շատ ուրախadir լսեք, որովհետեւ սա վերաբերվում է բոլորիս։ Սա վերաբերվում է մեր ընտանիքներին եւ հատկապես վերաբերվում է մեր երեխաներին։ Մի նոր տեսակի թմրանյութ է սկսվել տարածվել Հայաստանի Հանրապետությունում, որի անունն է Կրիստալ, եթե չեմ սխալվում, այո, Կրիստալ, Կրիստալ տեսակի։ Եվ մի քանի օր առաջ հանդիպումներ ունեցա շատ հայնասեր անձանց հետ, ովքեր շատ անհանգստացած էին իրենց լսած լուրերի մասին, տեղեկությունների վերաբերյալ, որտեղ խոսվում է, որի մասին խոսվում է, որ բոլոր թաղամասներում, Երևանի բոլոր թաղամասներում 14-ից մինչև 17 տարեկան երեխաներին, շատ երեխաներ, այսպես ասեմ, հակել են դեղին, կներեք իհարկե բառապաշարի համար, կախվածություն են ձեռք բերել այդ դեղատեսակից։ Ուրեմն տեսեք, ինչպիսի ոչ գոյություն ունի, ինչ են անում պիղծ, որոշ պիղծ անբարոյականի վաստակ կենդանիները մեր երկրում, մեր հայրենիքում, ըստ որոշ տեղեկությունների, Telegram ալիքներով կամ չգիտեմ այնտեղ Messenger-ներով, Facebook-ով կապնվում են անչափահաս երեխաների հետ, աղջիկ տղա, նրանց ավելի շատ, այդպես ասեմ, հետաքրքրում է 14, 15, 16 տարեկան աղջիկ տղաներ, ու այդ երեխեքին առաջարկում են գումարի դիմաց դիլերությամբ զբաղվել։ Ժողովուրդ, ուշադիր լսեք, շատ կարևոր է ինչ որ ասում եմ, սա լուրջ ազգային անվտանգության խնդիր է, ու շատ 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 լուրջ խնդիր է, որը այսօր ականի պես, ժամացույցի պես աշխատում է մեր պետության եւ մեր օջախի, մեր տան հիմքերում դրված ականենք։ Կապվում են այդ երեխեքի հետ եւ այդ երեխեքին առաջարկում են ինչ որ գումարի դիմաց իրենց համար աշխատանքներ անել։ Եվ այդ աշխատանքներ անելու ընթացքում բարձր գումար են առաջարկում, այդ երեխեքին նաև առաջարկում են իհարկե օգտվել այդ թմրանյութից։ Ես չգիտեմ այդ մարդիկ որտեղ են կամ ովքեր են այդ մարդիկ իրականում, բայց տեղեկությունները ինչ որ ասում եմ, ես մի տեղից չեմ լսել, ես մի քանի կարելի ասել տեղերից եմ լսել եւ լսել եմ տարբեր թաղամասերի, նաև Գյումրիի վերաբերյալ, Վանաձորի վերաբերյալ եւ այլն։ Երբ որ այդ երեխեք արդեն կախվածություն են ձեռք բերում այդ Կրիստալ տեսակի թմրանյութից, այդ երեխեքին արդեն առանց գումարի, հենց թմրանյութի դիմաց աշխատացնում են որպես դիլերներ։ Ու տեսեք հլի ինչ են անում այդ պղծերը։ Այդ երեխեքի միջոցով փորձում են այդ դեղերը մցնել մեր դպրոցներ։ Այսինքն հստակ պարզ ասում եմ, որ փորձում են դպրոցները, մեր կրթական համալիրները, նաև համասարանները, ինստիտուտները, երիտասարդների միջոցով, ոչ միայն երեխաները, այլ երիտասարդների միջոցով սարքեն իրենց ալքու վաճարկի կենտրոն։ Խնդիրը նրանում է, որ թաղամասեր կան, ժողովուրդ ջան, որտեղ ես ճիշտ ասած ապշացեի, բայց ինձ ասացին, որ տասնյակ, հարյուրավոր մի թաղամասում, հարյուրավոր աղջիկ ու տղա երեխեք կան, երեխաներ, 13, 14, 15, 16, 17 տարեկան, ովքեր մեծ կախվածություն ունեն եւ բարի զբունի իմաստով օրեկան դորոշ մեծ գումարի դիմաց իրենց մարմնի վրա են փակցնում ինչ որ է տեսակի թմրանյութերը, հասցեները եւ սկսում են ցրել։ Եվ դրա դիմաց իրենք վարձատրվում են։ Ես ճիշտ ասած այս տեղեկությունների իրականություն, ես այս տեղեկությունների ճշգրտություն, այսպես ասեմ, փորձեցի ճշտեմ եւ նույնանման տեղեկություններ շատ համառոտ լսեցի նաեւ Գյումրի քաղաքից, Վանաձորից, Երևանի տարբեր թաղամասերից, եւ ինձ հետաքրքրեց նրանով, որ այս երևույթը, այս թմրանյութը ինքը ասում են ավելի էժան է եւ ավելի հասանելի է։ Սա ինչի համար եմ ձեզ ասում, ժողովուրդ ջան, ես հասկանում եմ, որ սուր մենք ունենք տարատեսակ խնդիրներ, ունենք սահմանին կանգնած թուրք, բայց խնդիրը նրանում է, որ այս ինչը որտեղի ունենում այսօր մեր երկրում, մեր պետության մեջ, Բարիս բունի մաստով սկիզնա մեր ոչնչացման։ Ոչ միայն մեզ փորձում են
մեր սահմաններին կամ չգիտեմ մեր սահմաններից դուրս ինչ որ մի ձև նվաստացնել վերացնել, այլ մեր պետության մեջ, մեր օջախներում արդեն մեր երեխեքին փորձում են հակցնել մի դեղատեսակ, մի թմբրանյութի, որը բարձ բուն իմաստով կարա կործանումը դառնա հայ օջախների, հազարավոր, 15,000 երեխաների և ընտանիքների։ Եվ մի լուրել լսեցի, դրա հետ կախված, ես չգիտեմ այդ մեկի իշքանովա ճիշտ, ես ամեն կերպ փորձեցի հասկանամ, ովքեր, ինչպես, ինչ ձևաչափով, բայց իմ համար ճիշտ նսած, այդքան էլ պարզ չդարձավ, բայց խոսքեր էին պատտվում, օդից կախված լուրեր էին պատտվում, որ այս ամենիչի հետևում, այսպես ասեմ, կարող են նաև կանգնած լինել թուրքերն ու ադրբեջանցիները, ովքեր կարող են գործել տարբեր երկրներից, Ռուսաստանից, Եվրոպայից, ովքեր ինչ-որ պիղծ յան անվանմամբ ազգանունի ավարտով, այսպես ասեմ, մարդկանց միջոցով, մեր երեխեքին մանուկների, բարիզ բունի մաստով դրդում են, մտցնում են մի աշխարհ, որը նրանց կյանքը ամբողջովին տանելու է կործանման։ Կոչ եմ անում, խնդրում եմ ծնողներին, մեր Հայաստանի Հանրապետությունում, նաև իհարկե Արցախում ուշադիր լինեք ձեր երեխաների սմարթֆոններից, ուշադիր եղեք, թե ում հետ են նրանք շփվում Telegram ալիքներում, ինչ խմբերի մեջ են գտնվում Telegram ալիքներում, Facebook-յան իրենց էջերին հետևեք, Instagram-յան իրենց էջերին հետևեք, որովհետև նրանք շակալի պես ընկած անչափահաս երեխաներ են մանգալի, որպեսզի կարողանան նրանց օգտագործեն իրենց նպատակների համար, իրենց պիղծ նպատակների համար։ Տեսեք, ժողովուրդ ջան, մենք հասկանում ենք, որ գոյություն ունի հանցագործ աշխարհ, բայց ոչ հանցագործ աշխարհում, ոչ պետական մակարդակով օրենքներում, ոչ աստվածաշնչով, ոչ մարդկային, ոչ աստվածային օրենքներով երբեք դիլերը, բարիկը կնելեք, բարի համար հարգանք չի ունեցել, նույնիսկ բանտում բարիկը հարգանք չի ունեցել։ Եվ ես չեմ կարծում, որ հանցագործ աշխարհը, թե իրավապահ մարմինները կընդունեին, իմանալով, տեղեկություն իմանալով, որ կան մարդիկ, ովքեր հազարավոր երեխաների Հայաստանի Հանրապետությունում բարիզ բունի մաստով հակցնում են դեղի։ Բարիզ բունի մաստով։ Կոչ եմ անում բոլորին, ովքեր որ դրա մասին փոքրի շատ տեղեկություններ ունեն, ուշադիր լինեն իրենց թաղամասներում, այնտեղ որտեղ որ իրենք ապրում են, բոլոր են տղեկին, ովքեր որ իրենց համարում են, որ իրենք հայ տղա են, ուժեղ տղա են, ուշիմ լինել և պայքարել այդ երևույթների դեմ։ Կոչ եմ անում նաև իրապահ մարմիններին հստակ քայլը իրականացնել, որովհետև Հայաստանի Հանրապետությունում փոքր երկրում, որտեղ ապրում են 2,900,000 մարդ, չնայած մենք բոլորս հասկանում ենք, որ թիվը միգուցե ավելի քիչ էլ լինի, հազարավոր, տասնյակ հազարավոր անչափահասների և երիտասարդների կախվածությունը այդ թմրանյութից մեր համար կործանարար է։ Եվ մենք ինքներս տեսնում ենք դրա հետևանքները, վերջերս հրապարակվեց համալսարանների կրթահամալիրներում դիմում ներկայացրած երիտասարդների քանակությունը և այն 90%-ով տեղերը թափուր մնացին, ուտեմ մարդիկ չկան, երիտասարդությունը բարձ բունի մաստով չի գնում կրթության ոլոր, կրթության ուղիով, շատերը լքում են Հայաստանը, իսկ են երեխեք, ովքեր որ այսօր ապրում են, դրանց փորձում են շատերին մտցնել մի աշխարհ և հակցնել թմրանյութերին։ Ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, և եթե անհրաժեշտ է դուք ինքներդ օրենքով, ինչպես որ դուք գտնեք ճիշտ, ձեր քայլերն իրականացրեք և պաշտպանեք ձեր երեխաներին, մեր երեխեքին, մեր սերունդները այդ թույնից ու այդ չարիքից։ Ես նաև զգուշացնում եմ այդ պիղծ կենդանիներին, ես ձեզ պարզ եմ ասում,
Տեսեք, ես կոչ եմ անում իրավապահ մարմիններին, նաև ինչու ոչ, հանցագործ աշխարհին, որ հետևողական լինեն և պատժեն այդ պիղծ կենդանիներին։ Եթե ես երևույթին վերջը դրվեց Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն ես ինքս կմտածեմ, որ սրա հետևում կանգնած են մարդիկ, ովքեր կլինեն դա հանցագործ աշխարհում, թե պետական ոլորտում, չգիտեմ, ովքեր աջակցում և կներեք բառի համար կրիշ են կանգնում այդ պիղծ կենդանիներին, սրան պետք է վերջ դրվի։ 14, 13, 15 տարեկան աղջիկ տղա երեխեքին սարքել, դիլեր և այնպես անել, որ նրանք ձեռք բերեն կախվածություն այդ թմրանյութից, դա պետական դավաճանություն է, դա դավաճանություն է բոլոր ոլորտներում, դա դեմ է բոլոր սկզբունքներին, լինի դա մարդկային, աստվածային, թե հանցագործ աշխարհին։ Ես դրանում ես վստահ եմ, եթե այս երևույթին վերջ չդրվեց, ուրեմն մենք հասկանանք, որ մեր պետությունում գործում են մարդիկ, ովքեր դիտավորյալ հետախուզատի վերսիոն քայլեր են իրականացնում ընդդեմ մեր ժողովրդի և մեր սերունդների, և եթե անհրաժեշտ լինի, կգործենք համապատասխան քայլերով և վերջ կդնենք այդ մարդկանց գործողություններին։ Եթե մեկ ամսվա ընթացքում այդ ամեն ինչին վերջ դրվեց, ուրեմն իմացեք, մենք ատամներով կռիվ կտանք ձեր դեմ։ Դուք ունեք փող, կռիշ միգուցե եւ, բայց դուք չունեք սկզբունք և գաղափար։ Իսկ մենք պատերազմ ենք տեսել, մեզ համար մի եմ թշնամին սահմանին կլինի, թե պետության ներսում, սա ձեզ զգուշացում։ Լսեք ժողովուրդ ջան, ես կատակ չեմ անում, սա թող ընդունեն զգուշացում նաև բոլոր են մարդիկ, ովքեր որ կդիտեն, կապ չունի, թե դրանք կլինեն, չգիտեմ, որ աշխարից, երեխեքին դպրոցներ մտցնել, թմրանյութը երեխեքի վրա ծախելը, ստիպել, դրդել, որպիսի մեր երեխեքը կախվածություն ձեռք բերեն քրիստալ տեսակի այդ թմրանյութից կամ յուրաքանչյուր տեսակի թմրանյութից, դա անբարոյականի վաստակի գործողություններ ու քայլեր են, դրանք պիղծ մարդկանց քայլեր են։ Մենք կպայքարենք մեր սնունդների համար, լուրջ ընդունեք խոսքերս, հետո չասեք, Արթուրն եկավ, ոչինչ չասավ, և մենք դրա մասին տեղյակ չենք, հիմա տեղյակ ենք, վերջ դրեք դրան, մեր երեխեքին հեռու պահեք այդ կեղտից, դպրոցների տնօրեններին և ուսուցիչներին կոչ եմ անում բոլորիդ, ուշադիր եղեք տուալետներում գործողություններ իրականացնելիս, երեխեքի գործողություն իրականացնելիս, թե ովքեր են, ինչ անծանոթ կամ կլինեն այդտեղի դպրոցի կամ կրտահամալիրի ուսանող կամ սովորող, ուշադիր եղեք երեխեքից, տեսեք ովքեր ինչ գործ, ինչ քայլեր են իրականացնում ձեր դպրոցներում։ Ես էլի շարունակելու եմ սրա մասին տեղեկությունների իմանալ, և եթե հստակ պարզեցի մարդկանց անուններ, ովքեր որ տեղյակ են, գիտեն կամ մասնակցություն են ունեցել, ու դրա մասին իմացել իրավապահ մարմինները ու ոչինչ չեն արել, այդ մարդիկ թոմեզանից չնեղանան։ Ձեզ պատերազմ եմ այդ արում, հանուն մեր երեխեք, ես ձեզ պատերազմ եմ այդ արում, որ օրենքով ուզեք, ձեզ հստակ ասում եմ, դուք այսօրվանի դուշման եք, եթե դուք կարաք մեր երեխեքի մանուկներին տանեք այդ ճանապարով, երեխեքի վրա դեղ ծախեք, ուրեմն դուք կամ երեխեքին ստիպեք, որ դիլերություն անեն ձեր համար, մը դուք պիղծ երևույթներ եք, իմ համար դուք տառականից ոչինչով չեք տարբերվում, իսկ մենք բոլորս գիտենք,
թե ինչ է տեղի ունենում տառականների հետ, երբ սենյակիդ լուսը վառում ես ու տեսնում ես տառականը, սող է սող փորձում է ստվեր գտնել, դու չես թողնում նրան հասնի ստվերին, այլ ճազմում ես, սատկացնում ու շպրտում ես զիբիլը, սա տառականների հետ, համենայն դեպս հույս ունեմ, այս տեսանյութը կտարածվի ժողովրդին, ուշադիր եղեք ձեր թաղերում, տղերք, լավ ախպերներ, բոլոր են տղերք, ովքեր որ, ես գիտեմ, որ շատերը կան, իրենց օջախների, ընտանիքների, նաև ինչու, իրենց թաղերի համար, իրենց երկրի համար, երկիներսում տեղյակ են ամեն ինչից և ապրում են ճիշտ հասկանալով ամեն ինչ, ուշադիր եղեք, իմացեք ովքեր են, և ամեն ինչ արեք, որ պիղծ երևույթները ձեր քթի առաջ, ձեր քթի, ձեր աչքի առաջ, մեր երեխեքին չթունավորեն, իրավապահ մարմիններ, ազգային անվտանգություն, ոստիկանություն, ես չեմ հավատում, որ դուք դրա մասին տեղյակ չեք, բայց եթե տեղյակ չեք, ապա իմ պահանջս և հորդորս, վերջ դրեք դրան, սա ազգային անվտանգության խնդիր է, այսքանը.